Գրիգոր Նարեկացի, Մատյան ողբերգության, բան ՀԳ. Տես ողորմությամբ վարարումները տարակուսյալիս, միայն բարեգութ և փառաբանված որդի Աստծո, որպեսի քավես, բուժես, նորոգես, կյանք տաս, պաշտպանես, պատկերավորես, վերականգնես ու վերահաստատես, ստեղծագործես կրկին երջանիկ անարատությամբ, զիքո ձեռքում են և կարողություն, և փրկագործում, և ողորմություն, անկարությունից բոլորովին զերծ, զորություն ես դու ամենակատար, անհաս բարձրություն, իշխանություն և թագավորություն անվախ ճանական, ինքն է իսկություն, բացարձակություն ամենատեղի, բարերարություն, լուսավորություն, որ պսակված ես փառքով տիրապես, առանց պակասի ու անհավելված, խնկված խորուրդով անհաս, անմեկնին սուրբ երորդություն, և գոհաբանված հավիտենապես, հավասարազոր ու միապատիվ, համագոյության երկրպակությամբ, երեք և այսօր, և հավիտենից հավիտյանս, ամեն։